Կիբերհանցագործությունը եւ տեղեկատվության անվտանգությունը Հայաստանում զգալի տեմպերով աճում է։ Ես կցանկանայի տեղեկանալ ինչպիսի քայլեր եւ մեխանիզմներ են կիրառվելու այն կանխելու համար։ Եվ երկրորդը այստեղ նշված է մրցունակության բարձրացում։ Կարող եք ներկայացնել դա մրցակցությունը եւ մրցունակությունը վերաբերում է հայաստանյան կազմակերպությունների միջև թե համաշխարհային։ Սկսեմ երկրորդ հարցից, մենք ընդհանուր առմամբ խնդիր ունենք այս ոլորտում հետագա հնարավոր էլ ավելի զարգացում ապահովելու համար, կարծում եմ բոլորիս համար ընդունելի է այն մոտեցումը, որ զարգացումը շատ-շատ առումներով հատկապես այս ոլորտում էապես նաև հիմնված է մրցակցության և մրցունակության հնարավորության վրա և ոլորտում նոր ընկերությունների ներգրավում կամ ինչ-որ ձևով խթանելով նոր, այսպես ասած, ստարտափերի ներգրավումը, կարծում եմ և մրցունակության և մրցակցության առումով պետք է դրական որոշակի ազդակ լինի։ Այնուամենայնիվ հիմնական խնդիրը, ինչպես ես նշեցի, այս ոլորտում նոր սկսնակներին հնարավոր լավ մեկնարկի ստարտի հնարավորություն տալն է։ Իսկ ինչ վերաբերում է ոլորտի ընդհանուր անվտանգության խնդիրներին, կարծում եմ դա ավելի համապարփակ թեմա է եւ ըստ էության այս ներկայացվող օրենսդրական փաթեթի հետ այնքան էլ առնչություն չունի եւ ընդհանուր առմամբ ոլորտի զարգացման եւ ապահովության մասով բավական աշխատանք արվում է, նաեւ ընդունված գործող ռազմավարության շրջանակներում, եթե հարցը մասնավորեցնեք, ավելի փորձեմ ավելի կոնկրետ պատասխանել։ Լևոն Դոխոլյան, արձագանքման համար։ Շնորհակալություն, ես կցանկանայի տեղեկանալ, թե մեր կազմակերպությունները տեղեկատվական տեխնոլոգիաների ներկայությամբ սերտիֆիկացման միջազգային ինչ փուլում են գտնվում։ Իսկ կիբերհանցագործությունների և տեղեկատվության անվտանգության տեսանկյունից ես նկատի ունենալով նաև հակերային հարձակումները և ինֆորմացիոն անվտանգությունը։ Սերտիֆիկացման մասով եթե թույլ կտաք, ես հետագայում ավելի կոնկրետ տեղեկատվություն ձեզ կներկայացնեմ, միգուցե նաև ստատիստիկ տեղեկատվություն, որը որ ամփոփված կլինի մասնավոր հատվածից, իսկ անվտանգության առումով լրացնելու հատուկ ինչ-որ ես պայծառությամբ որևէ բան չունեմ, կա ռազմավարություն ոլորտի առումով, կան ընկերություններ, որոնք որ զբաղվում են եւ խթանմամբ, մենք ունենք հաջողությամբ ստեղծված եւ բավական ակտիվ գործող ոլորտի ընկերությունների միությունը, որը որ բավական հետաքրքիր դեր է կատարում, բավական սերտ համագործակցություն կա կառավարության եւ ընդհանրապես պետական կառույցների հետ, եւ այդ հարցերը կարծում եմ սահմանված փաստաթղթերի եւ ռազմավարության շրջանակներում իրականացվում է, այսքանը։ Ոսրով Հարությունյան։ Պարոն Մելքոմյան, նախ օգտվելով առիթից ուզում եմ ձեզ շնորհավորել առաջի փոխնախարարի պաշտոնը նշանակվելու կապակցությամբ, համոզված եմ, որ այդ նշանակումն ու ընտրությունը միանգամայն արդարացված է։ Հիմա ըստ էության հարցերի հետ կապված։ Այն օրենքի նախագծերը կամ օրենքների փաթեթը, որ դուք ներկայացնում եք, Հայաստանի Հանրության կողմից հռչակած գերակայությունների իրացման առումով ունի բացառիկ կարևոր դերակատարում եւ պետք է ընդհանուր առմամբ գոհունակությունը սարտահայտել, բայց այդուհանդերձ մի քանի հարցադրումներ։ Առաջինը հավաստագրման ինստիտուտը, արդյոք դա որևէ ընկերությանը պետական աջակցություն ներկայացնելու համար այդ ինստիտուտը արդարացված է եւ չի կարող դառնալ վաղը չարաշահումների հնարավորություն։ Կուզենայի ձեր հավելյալ մեկնաբանություններ լսել։ Երկրորդը վենչուրային կազմակերպությունների վերջնային հիմնադրամների խթանման խնդիրը։ Մենք բոլորս շատ լավ հասկանում ենք, որ կիրառական գիտության ոլորտից ներդրումներ անմիջապես ռեալ սեկտրում ներդրումն է մար, վենչուրային հիմնադրումներն ունեն բացառիկ կարևոր նշանակություն, որոնք են այն գործիքները, որոնցով մենք ենթադրում ենք, որ կարող ենք ապահովել վենչուրային հիմնադրամների խթանումը։ Արդյոք դուք նկատում եք սեփական, տեղական ինչ-որ կառույցների ձևավորում, թե օտարերկրյա հայտնի կառույցների ներգրավում։ Սա երկրորդ հարցը։ Երրորդ հարցը 3 տարվա ժամկետը, պարոն Մելքունյան, արդյոք բավարար է։ Ես ինքս այն կարծիքին եմ, որովհետև կարողանա որևէ մեկը, այսպես ինքնուրույն թռիչքի համար պատրաստվել, Այնը այս ոլորտում 3 տարին կարող է բավարար չլինի, միգուցե 5 տարի։ Կուզենայի ձեր մեկնաբանությունները լսել։ Հաջորդ հարցադրումը խոսքը գնում է սկսնակ համարում ենք նրանց, ովքեր ունեն 15 հոգի աշխատողների թվականակ, ինչու։ Միթե 25-ը չի կարող դառնալ սկսնակ, կամ 50 աշխատող ունեցողը, կամ 35 աշխատող ունեցողը, որը նոր է սկսում աշխատանքներ, չէր կարող ստանալ նույնպիսի աջակցություն, պետական, որ ինչպիսին կարող էր ունենալ, ասենք թե մինչև 15 հոգի աշխատող ունեցող ընկերությունը։ Ես կարծում եմ, այստեղ մի քիչ արհեստական սահմանափակում եմ տեսնում, եթե կարող եք հիմնավորել, հաճույքով կլսեմ ձեր մեկնաբանությունները։ Եվ պրոդուկտի օտարման հետ կապված սահմանափակումը կուզենայի մեկ անգամ ևս դուք մեկնաբանեք։ Դուք ասիք, որ այս պետական աջակցություն ունեցող հիմնարկը կամ առևտրային կազմակերպությունը իրավունքն է իր պրոդուկտը օտարել ավելի խոշորներին, որովհետև նրանք չհայտնվեն հարկային արտոնյալ պայմաններում։ Մեկ անգամ ևս մեկնաբանեք, որովհետև ես ինչ-որ մի բան լավ չհասկացա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Արությունյան, նախ շատ շնորհակալ եմ շնորհավորանքի համար։ Հավաստագրման ինստիտուտը բավական քննարկում է եղել, նաև ներգրավելով մասնավոր շահառու հատվածը, ինչպիսի համակարգի գնալ, որպիսի մենք ըստ էության լուծենք խնդիրը, բայց միաժամանակ նաև ճանապարհ չստեղծենք այն գործողների համար, որոնք որ այսօր գործում են հարկային դաշտում, որպեսզի նրանք հայտնվեն այս արտոնությունից օգտվող ընկերություններ։ Մենք հստակ խնդիր ենք դնում այս փաթեթում, որպեսզի շահագրգռենք, որպեսզի նոր ընկերություններ ստեղծվեն եւ գրանցվեն։ Բայց շատ հեշտ դաշտում կարող է գործող ընկերությունը փակել, լուծարել, այլ ընկերությունով գալ գրանցել, կամ նույնիսկ թողել այնտեղ ռեսուրսը փոքրացնել, ինչ-որ եւ այլն։ Մենք փորձել ենք, որպեսզի հանկարծ այնպիսի իրավիճակ չլինի, որ սրա արդյունքում գործողները, որոնք որ այսօր պետական բյուջե գումար են վճարում, ինչ-որ հոսք նկատվի, որ այնտեղից բոլորը գան այստեղ ու սկսեն օգտվել։ Այդ դեպքում ինչպիսի մեխանիզմներ դնել, որպեսզի մենք հստակ վստահ լինենք, որ սա որովե առումով գործողին ինչ-որ պատուհան չենք ստեղծում, որով որ նա հարկերից խուսափի։ Ի վերջո, եթե մոտավորապես 380 ընկերություն այսօր գործում են, պետբյուջեին հարկ են վճարում, բավարարված են բիզնեսի ընդհանուր բանով, մեր խնդիրը նա չէ, որ իրենց հնարավորություն տանք խուսափելու։ Դրա համար դրվեց Հավաստագրման ինստիտուտը, բայց միաժամանակ փորձ արվելով, որպեսզի զգույշ լինենք, որ սա նախ լրացուցիչ ինչ-որ լծակ չհանդիսանա, ինչ-որ մեկին հնարավորություն տալ չտալու, և միաժամանակ ինքը այնպես նախատեսված լինի, որ առանց որևէ հավելյալ բարդույթ լինելու համար բիզնեսին իրականում գործող մեխանիզմ լինի։ Դրա համար հատկապես դրվեց թափանցիկության նորմը, որ պետք է ամեն ինչը հրապարակվի, անպայման սայթերում բոլորը և օգտվողները և մերժվողները հրապարակվեն, և կարևոր նորմ, որ այդ հավաստագրման հանձնաժողովում անպայման ներկայացված լինի մասնավոր հատվածը ոլորտի հենց։ Այսինքն պետություն մասնավոր համատեղ որոշում ընդունվի, որպեսզի իրենք նաև ռոտացիոն կարգով, իրենք նաև աղբյուր են մեզ մասնավոր հատվածից տեղեկատվության, թե արդյոք այդ կազմակերպությունը կամ անձի իրականում որ դիմել է, նա ինչ-որ ձևով կապակցված անձ այնտեղ լուծարում է գալիս այստեղ գրանցի, թե ի վերջո նույն ոլորտի նաև ցանկությունը նա է, որ սրանով ինչ-որը պատուհան չստեղծենք, որ որոշները խուսափեն։ Վենչուրային հիմնադրամի մասով թեթև ակնարկ կա, որ սրանով ինչ-որ առումով նպատակ կա վենչուրային հիմնադրամներին խրախուսել, այս ոլորտում կա արդեն ստեղծված։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր է, որովհետև հատկապես ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտում գաղափարները կարող են լինել շատ նորարարական եւ միշտ չի, որ դրանք անպայման պետք է դառնան ձևավորված, կայացած և հաջողակ բիզնես։ Եվ վենչուրային հիմնադրամների գաղափարներից մեկն էլ կայանում է նրանում, որ մտնեն որոշակի ռիսկային բիզնես պրոյեկտների տակ։ Մենք այստեղ ըստ էության մեխանիզմը բավական հետաքրքիր է, և ընկերությունը կարող է դիմել հավաստագիր ստանալու, և ֆիզիկական անձը մինչև իր կազմակերպությունը գրանցելը 3 ամիս ժամանակահատվածում։ Այսինքն նույնիսկ կարող է անձը դիմել, հավաստագիրը ստանալ, ստանալուց հետո իր ընկերությունը գրանցել և սկսել գործել հավաստագրի շրջանակներում։ Ինչու 3 տարի եւ ոչինչ հարցը շատ լավն է, ես կարծում եմ ընդհանուր եթե դրվի քննարկման մենք պատրաստ ենք ավելի մանրամասն նայենք, մեր տպավորությունը այնպիսին է եղել, որ 3 տարին բավարար ժամանակահատված է ընկերության համար, որպեսզի ինքը կայացման որոշակի փուլ անցնի եւ անցնի նորմալ հարկային դաշտ։ Մեր նորից դուրս ենք եկել այն բանից, որ սրանով ընդհանրապես ընկերությանը ծնվելու հնարավորություն ենք տալիս որոշակի ավելի շահավետ պայմաններում 3 տարուց հետո եթե կարող է գործել հարկային նորմալ դաշտում գործի, եթե ընդհանուր հակվածությունը լինի ժամկետ ավելի երկարացնելու, ես կարծում եմ մենք պատրաստ ենք նման քննարկումներին գնալ, ինչու՞ չէ ընդհանուր միջև ավելի 5 տարի նախատեսելու համար։ Ինչու 15 եւ ոչ 25, սա նույնպես տարիքի հետ կապված IT ոլորտում 15 հոկանոց ընկերություն արդեն իսկ բավական կարծում եմ լուրջ ընկերություն կարելի համարել։ Կարող ենք դիտարկել ենթադրենք 15-ը 20 կամ մի քիչ ավել դարձնելու համար, բայց հաշվի առնելով ոլորտի բնույթը եւ իր հատկապես ծրագրային մշակման եւ այլ աշխատանքներում զբաղվածության եւ տրվող արդյունքի ընդհանուր առմամբ արդյունավետության աստիճանը, կարծում եմ 15 կամ 20 հոկանոց ձևաչափը բավական մի թիվ է, որը որ կարող է այդտեղից արդեն վերածվել, բայց այստեղ նույնպես ես ավելի թվականակի առումով քան տարի հակված կլինեի թիվը մեծացնելու։ Օտարման մասը, եթե կա որևէ խոշոր ընկերություն, խոշոր չասենք, ընկերություն, որը որ գործում է հարկային դաշտում եւ արդյունք ձևավորելով ներառյալ նաեւ հարկերը իր ծառայությունը կամ ապրանքը վաճառում է որոշակի սպառողի շուկայում։ Մենք ստեղծում ենք նոր ընկերություն, ստարտափը, որը որ օգտվում է այս արտոնությունից, չաութարկ, եկամտահարկ, խնդիրը նրանում է կայանում, որպեսզի իրեն խրախուսենք, որպեսզի ինքը եւ մտնի դաշտ եւ նաեւ ապրանքը ներկայացնի սպառողին։ Եթե մենք հնարավորություն տանք, որ ինքը իր արդյունքը, որը որ ինչ որ առումով հարկային արտոնությունից է օգտվում, տա խոշորին, այստեղ այնքան էլ մի կայացման գործընթաց մեր տպավորությամբ չի լինի, որովհետև ստացվում է, որ ինքը ճիշտ է ստեղծում է, բայց այնուամենայնիվ տալիս է մի ընկերությանը, որ ինչ որ առումով նույնիսկ իր մրցակիցն է, իր մրցակիցը վերցնելով իրենից, գնելով, հետագայում ինքը պետք է օգտագործի կամ իր կարիքների համար, կամ ընդհանուր փաթեթի համար։ Դրա համար նպատակը այն է եղել, որպեսզի ինքը անմիջապես սպառի կամ ներքին շուկայում կամ դուրսը եւ հնարավորինս զերծ մնանք, որպեսզի ինչ որ փոխհամաձայնեցված տիպի գործառույթ իրականացվի, խուսափելով հարկային նորմալ պատասխանատվությունից։ Շնորհակալություն։ Պարոն Մելքումյան, իհարկե շնորհակալ եմ ձեր պատասխանների համար, այդուհանդերձ 1-2 ավելյալ մեկնաբանություն։ Առաջինը հանձնաժողովի կազմում մասնավոր սեկտորի ներկայացնելու ներգրավումը շատ առողջ կարծիք է, բայց միգուցե անհամեմատ ավելի արդյունավետ կլիներ, եթե ՏՏ ոլորտի մասնավոր ընկերությունների ձևավորեին ասոցիացիա եւ այդ ասոցիացիան դառնար այդ հավաստագրը տվող։ Այսա ես անկասկած կողջ ունեի, սա մեկ։ Երկրորդը թվականակի հետ կապված, ես ճիշտ ասած սպասում եի, որ դուք ինձ կներկայացնեք, որ ՏՏ ոլորտում ընդունված արտադրողականություն հասկացողություն կա եւ միգուցե 15-ը այն թվականակն է, որը արտադրողականության պայմանավորված արտադրանքի ծավալներով կարող է տվյալ ձեռնարկության համարել ոչ թե փոքր, այլ նույնիսկ միջին։ Եթե կա այդպիսի տվյալներ, ցանկանալի լսել, բայց լավ կլներ առաջնորդվել արտադրողականության թեզով, այսինքն արտադրության ընդհանուր ծավալը։ Եվ վերջի միտքը պատրաստի պրոդուկտի օտարման հետ կապված։ Եթե դուք մտահոգությունն եք, որ նման արկային արտոնությունից օգտվելը դառնում է մրցակցային միջավայրում ոչ, այսինքն արտոնյալ պայմաններ, ես կհասկանամ ձեզ, բայց մնաց շատ լավ, կարճ արձագանքեմ, այն ինչ որ վերաբերվում է մասնավոր հատվածի ներկայությանը, ես փնտրում եի կոնկրետ ձևակերպումը, լրիվ համաձայն եմ, այստեղ խնդիրը ոչ թե առևտրային ընկերությունների մասնավոր դաշտից բերելն է, այլ նաև ասոցիատիվ բնույթի ընկերություններին։ Այս ոլորտում մենք ունենք բավական կայացած եւ շատ ակտիվ ընկերություններ, եւ միությունը եւ նաև ինկուբատորը եւ այլն, այսինքն այդ առումով լրիվ ընդունում եմ։ Խնդիրը մեր առևտրային ընկերություն պոտենցիալ կոնկուրենտին այնտեղ նստացնելը չի, այլ ոլորտի ընդհանուր առմամբ շահերը ներկայացնելն է։ Թվականակի հետ կապված ինչու 15 թեման շարունակելով, 15 թիվը ստացվել է որոշակի ուսումնասիրությունների արդյունքում, ինքը ճիշտ է IT-ն որպես առանձին ոլորտ մի ոլորտ է, բայց նույն այդ ոլորտի մեջ ծրագրային խնդիրներով զբաղվողը կամ սարքաշինությամբ զբաղվողները եւ այլն նույնիսկ իր մեջ ինքն ունի որոշակի ենթավոլորտներ, որոնք որ զբաղվածություն ապահովելու տեսանկյունից տարբեր են եւ ընդհանուր դրա որոշակի հանրագումարը եւ վերջնական պատկերը, միջինացված պատկերը կանգնել են 15-ի վրա։ Սա եղել մասնագետների առաջարկը, կարծում եմ կարող է մի քիչ փոփոխվել, բայց սկզբունքորեն որ մենք այլ պատկեր կստանանք, դժվար թե այստեղ նման արդյունքի կարելի հասնել, եթե նորից մեկ անգամ շատ ավելի մանրամասն նայել։ Ինչ վերաբերում է օտարման խնդրին, մենք ցանկություն ենք ունեցել, որպեսզի հատկապես նոր ստեղծվողը կայանա։ Նոր ստեղծվողը ինքնուրույն եւ ինքնուրույն կարողանա դրա շնորհիվ մտնել դաշտ առանց որևէ խոշորի ինչ որ ճանապարհները օգտվելու եւ այլն եւ այլն։ Դրանում է եղել այդ մոտեցումը, որպեսզի փակենք այդ հնարավորությունը իր արտադրանքը օտարին խոշորին օտարելու։ Շնորհակալություն։ Ագոբ Ագոբյան։ Շնորհակալություն։ Պարոն Մելքումյան, ոլորտը մեր սֆերային ամենաառաջնային ոլորտների շարքում է դասվում եւ այն նպատակը, որը որ դուք դրել եք այս օրենքով լուծելու, դա ոլորտի զարգացումն է եւ հաշվառումը կայացնելը ոլորտի, սա է ձեր հիմնական նպատակին պատկերացմամբ, բայց այս երկու նպատակին ես համոզված եմ, որ դուք չեք հասնի, որովհետեւ այն բոլոր հիմնավորումները, որ դուք թվարկեցիք, մեր հանրությանը այսօր դատը ոլորտի աշխատակիցներին բոլորին քաս ծանոթ է եւ նրանք հանգիստ կշրջանցեն եւ արդյունքում ինչ կստացվի այն դատը ոլորտի այն ձեռնարկությունները, որոնք որ մինչեւ հիմա որոշակի հարկեր մուծում են, նրանք չեն մուծի, կկիսվեն, որովհետեւ աշխատողները ցանկացած պայմաններում չկա նման պայման, որ աշխատողին չթողնի աշխատել երկու տեղ կամ երեք տեղ, չկա նման արգելադրման ճանապարհ չկա, այսինքն մենք ուղղակի այդ եղածը կկազմալուծենք հարկեր չվճարելու պայմանով նրանք կգնան, երկրորդը նրանք այդքան միամիտ չեն, որ կան հարկային դաշտ, ինչ որ հարկ չվճարելու համար գրանցվեն եւ արդյունքում կստացվի, որ մենք եղածնել կարողացանք հարմար ձևով տեղափոխել ոչ հարկային դաշտ։ Եթե մինչև հիմա ստվել է, մենք ուղղակի օրենքով տեղափոխում ենք ոչ հարկման դաշտ։ Ձեր կարծիքը։ Պարոն Հակոբյան, թույլ տվեք ընդհանրապես չհամաձայնվել։ Նախ ինչ վերաբերվում է, որ ընկերությունները կմասնատվեն, կգնան ուրիշ տեղ, ես ինչպես նշեցի, օրենսդրական փաթեթում մեխանիզմները նախատեսված են, որպեսզի նման երևույթ չդիտվի։ Այն ինչ որ վերաբերվում է, որ դժվար է հսկել հետևել, եթե դուք ուշադրություն դարձնեք նույն օրենքում, այնտեղ ինչ-որ առումով ներկայացվում է, թե փոխկապակցված անձի գաղափարը այս դաշտում ոնց կարող է աշխատել, եւ հատկապես այն ընկերություններում, այն անձինք, որոնք ունեն որոշում ընդունելու լիազորություններ կամ այնպիսի դիրք, որը որ բերում է ընկերության գործունեության հետ կապված որոշումների ընդունման վրա որոշակի եական ազդեցությանը, նրանց համար նախատեսվում են համապատասխան հետագա ինչ-որ ընթացակարգի եւ այլն, այսինքն այդ տեսանկյունից նույնպես օրենքը դիտվել է, որպիսի սա հնարավորություն չլինի, որ գործողները գնան, ես այդ կարծիքը չեմ կիսում, եթե ենթադրենք մի ընկերություն պիտի լինի, որը գործում է հարկային դաշտում, ունի ենթադրենք 30 հոգի աշխատող եւ մի հոգի կամ երկու հոգի աշխատող այդտեղից կփոփոխվեն, գնան սրանից օգտվելով իրենց բիզնեսը կներդրեն, ինչի ոչ։ Սրանով մենք ինչ որ առումով գեներացնում ենք բիզնեսի տարածմանը եւ ի վերջո նոր ընկերությունները նույնպես գրանցվում, ստեղծվում եւ ծնվում են, ինչ որ առումով նաեւ ելնելով այն ռեսուրսից, որը որ կան համեմատաբար խոշորների մոտ։ Բայց նմանատիպ տենդենց, որ այս խոշորները massայականորեն կարող են գալ հայտնվել այս դաշտում, ես ձեր կարծիքը չեմ կիսում եւ կարծում եմ մեխանիզմները շատ բավարար են, որպիսի նմանատիպ երևույթ չնկատվի։ Առնվազն միայն այն պատճառով, որպեսզի իրենք դառնան այս արտոնությունից օգտվող, իրենք պետք է ստանան հավաստագիր։ Հավաստագիրը իրենց տալիս է հանձնաժողովը։ Հանձնաժողովը հիմնավոր չգտնելու պարագայում ուղղակի կարող է իրենց մերժել։ Եվ հանձնաժողովը հստակ խնդիրներով, հստակ չափորոշիչներով իրենց դիտարկելու է, արդյոք բավարարում են թե չեն բավարարում, նույնիսկ ավելին, հավաստագիրը ստանալով եւ հայտնվելով այս դաշտում, մի տարի հետո իրանք պետք է նորից բերեն ամբողջ փաթեթով հիմնավորեն, որ իրանք այս ընթացքում դուրս չեն եկել պահանջների դաշտից եւ դեռևս մնում են որպես պոտենցիալ շահառու այս նորմի։ Այսինքն ոչ միայն տալու պահին մենք հանգիստ կարող ենք մերժել, այլ նաև ընթացքում էլ բավարար լծակ ու գործիքը կա, որպեսզի ասենք այդ դուք գործունեության արդյունքում դուրս եկար, հետևաբար մենք դադարեցնում ենք։ Եվ ի վերջո այս ամեն ինչը ընդհանրապես նախատեսված է շատ հստակ սահմանված ժամանակահատվածի համար 3 տարի, եւ դրանից հետո ձեր ուշադրությունը հրավիրում եմ մի բանի վրա, որ նախատեսված չէ ոչ երկարացում նույն կազմակերպությանը կամ թիմին, ոչ էլ վերահաստատում, այսինքն սա մի եկ անգամվյա գործարք է, որը օգնում է ինչ-որ բիզնես ծնվելուն և դրանով ավարտվում է։ Ագոբ Ագոբյան։ Ես իհարկե չասած է, որ ձեռնարկությունները կգնան, իմ ասածի ենթատեքստում հետևյալներ, որ նույն քաղաքացիները կմնան աշխատելու այն ձեռնարկությունը, որը որ գոյություն ունի, և կհավաստագրվեն մեկի անունով մեկա ձեռնարկություն և իրենք կաշխատեն։ Այսպիսով, այն աշխատանքը, որը նրանք մինչև հիմա հարկե են վճարում, նույն աշխատանքի համար չեն վճարի, սա առաջինը։ Ես դա նկատում եմ։ Երկրորդը, փոխկապակցվածության հետ կապված այդ ինստիտուտը ընդհանրապես դժվար ինստիտուտ է, և ես չեմ կարծում, որ աշխարհում լինի երկիր, առավել ևս Հայաստանը, որ այդ ինստիտուտը կարողանա փոխկապակցվածության ինստիտուտը գոնե 50% արդյունք ունենալ։ Նման բանը շատ դժվար է, դա ինքը բարդ ինստիտուտ է։ Եվ երրորդ հարցը, կարծում եմ կա ավելի լավ ճանապարհ այս հարցը լուծելու, որովհետև ես համոզված եմ, որ այս ճանապարհի արդյունքը մեր ակնկալիքներից շատ հեռու կմնա, շատ հեռու կմնա։ Այ որպեսզի դա այդ հարցին 3 տարի հետո կարողանանք պատասխան տալ, հարկավոր է հիմա ուղղակի Ես դեռևս կրկնում եմ պարոն Հակոբյան, որ ամեն դեպքում ամբողջ մեխանիզմը, որ դրվել է թափանցիկության, հրապարակայնության, ոլորտի կոլեկտիվ շահերը ներկայացնող կազմակերպությունների ներգրավման, պահանջների հստակ սահմանման և բոլոր այլ առումներով այդ մտավախությունը մենք չունենք, որ սա կարող է հանդիսանալ որպես հարկերից խուսափելու գործիք և ի վերջո եթե կա որևէ հնարավոր պոտենցիալ նոր բիզնես ստեղծվելու, մենք ըստ էության առանց ծախս անելու հնարավորություն ենք տալի, որ այդ բիզնեսը ծնվի, ինչի պետք է այդ նման քայլը պետությունը չանի, հատկապես որ հատուկ ընդգծվում է, որ խոսքը վերաբերվում է բիզնեսի ծնվելու և կայանալու մասին։ Դրանից հետո ինքը ոչ հնարավորություն է ունենալու լուծարել, նորից գալ ձևակերպել, որտեղ այդ դուռը հստակ փակվել է, ոչ էլ հնարավորություն է ունենալու դիմելու, շարունակելու կամ այլ ճանապարհներով փորձելու օգտագործելու իր շահույթը։ Եթե կլինի ու 3 տարի գործի դրանից հետո կայացած կլինի, բնականաբար կշարունակի բիզնես արդեն հարկային դաշտում, չեմ կարծում թե 10-20% վճարել չվճարելը դրդի նրան փակվելու կամ այլ որոշումներ ընդունելու։ Շնորհակալություն։ Հարցի համար Գայք Մինասյան։ Շնորհակալություն, պարոն Մելքոյան, ես ևս շնորհավորում եմ ձեր նոր նշանակումը։ Իսկապես ուզում եմ կարևորեմ այն նորեզրական նախաձեռնությունը, որ դուք ներկայացրել եք, չափազանց կարևոր նորեզրական նախաձեռնություն է մեր երկրի համար չափազանց կարևոր ոլորտում։ Ես դրական խոսքերս ցանոթ կհամապատակեմ, ուղղակի ուզում եմ իմ մոտ առաջացած հարցերի մասին ասել։ Տեսեք, իմ գործընկերները պատահական չեն բարձրացնում այն հարցերը, որոնք ծագում են հենց առաջին անգամ հանդիպելուց օրենքի ձևակերպումներին։ Մենք ունենք, հիշում եք երևի, նաև այլ արտոնությունների մասին օրենքներ և ինչպիսի բարդ մեխանիզմներ էինք մենք փորձում կիրառել, որպեսզի այդ արտոնությունների վերահսկողությունը իրականացնենք, սակայն միշտ չի, որ դա հնարավոր է լինում իրականացնել, իսկ ավելի պարզ ասած դա իր հերթին անխուսափելիորեն բերում է կոռուպցիոն ռիսկերի։ Համոզված եմ, շատ լավ գիտեք, որ հատկապես տեղեկատվական տեխնոլոգիաների բնագավառում աշխատակիցների քանակը վերահսկել գործնականում անհնար է, որտեղ դա այնպիսի արդարական պրոցես չի, որ հաստոցների կամ մեկ ուրիշ բանի հետ կապված լինեն, մարդիկ կարող են նույնիսկ իրենց տանը աշխատել և անդամակցել որևէ ընկերությանը։ Այսինքն քանակից կապված համակարգումը համոզված եմ որ կհամաձայնեմ եք որևէ ձեւով հնարավոր չի իրականացնել ինչ վերաբերում է 3 տարին հետո նոր ընկերություն ձևավորելուն այդ բնորդ իևս ունի իր առանձնահատկություն որ ամբողջ կապիտալը ստեյության մարդու գլխում է եւ չունի որևէ այլ բան քան իր գլուխն է կլուծարի ընկերությունը եւ շարունակի նոր ցուցանակիտակ իրականացնել իր գործերը այստեղից առաջարկություն է համոզված եմ որ տեղեկացված եք որ շատ երկրներում ընդհանրապես այս ոլորտը շահութարկիչից ազատվում է ընդհանրապես ազատվում է շահութարկիչ եւ վերջի արտադրումը առաջարկությունից առաջ եթե այսպես է ինչու մենք օրենքի վերնագրի չեն գրում նոր ստեղծված ընկերությունների համար տեղեկատվական տեխնոլոգիաներում կամ փոքր ձեռնարկությունների համար տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում Եթե մենք վերնագիրը պահպանենք ու ամբողջ ոլորտի համար գնանք այս քայլին, դուք արդյոք հաշվարկել եք, թե մենք ինչ խնդիրներ կունենանք մեր բյուջեի հետ կապված, հավելելով այն հանգամանքը, որ մենք կխուսափենք բոլոր այն վարչարության անհրաժեշտությունից, որ պետք է այս պարագայում եւ իմ սուբյեկտիվ կարծիքով բարդ վարչարության ու փոքր արտադրության վարչարության կամ գոնե կիսով չափ շահութարկը դարձնենք, ասենք թե ոչ թե 0.5% դարձնենք շահութարկը կամ բայց ամբողջ ոլորտի համար անենք, որտեղ դժվար է պատկերացնել, թե ինչու ասենք, թե 3 հիմնված ընկերությունը չպետք է օգտվի այս արտոնությունից կամ 1 տարի առաջ հիմնված ընկերությունը չպետք է օգտվի։ Հարցադրումը այսպես է, եթե մենք ամբողջ ոլորտին ենք տալիս որևէ արտոնություն, ապա բոլոր խնդիրներից, որոնք մենք հիմա նշում ենք, այսինքն Վերահսկողության ոլորտը, ռիսկերի հետ կապված ոլորտը մենք ազատում ենք։ Շնորհակալություն Մամունասյան եւ շնորհավորանքի եւ առաջարկության համար։ Կարծում եմ ինչի ոչ կարելի է քննարկել ամբողջ ոլորտը շահութարկի զրոյացնելու առաջարկը բնականաբար այդտեղ կառաջանա նաեւ բյուջետային մուտքերի պակասեցման խնդիր, արդյոք ունենք նման հաշվարկ, թե ոչ անձամբ ես այս պահին կխուսափեի որևէ թիվ հրապարակելուց, որովհետև ուղղակի ձեռքիս տակ հստակ թվային պատկեր չկա եւ կխուսափեի ոչ հստակ ինչ-որ թեկուզ մոտավոր պատկեր հրապարակելուց, բայց կարծում եմ, որ բացահայտ է, որ այդ դեպքում մենք կառնչվենք բյուջետային մուտքերի պակասեցման խնդրի հետ, այդ դեպքում ուղղակի պետք կլինի սկզբունքային որոշում արդյոք գնում ենք այդ քայլին թե ոչ ինչ վերաբերվում է այդ ճանապարհով խուսափել այն հնարավոր մտահոգություններից որ կարող է լինել որ այս մասով կարող են որոշակի չարաշահումներ կամ խուսափումներ լինել արդեն գործողների համար հարկային դաշտից ցանկացած մեխանիզմ որ դրված է միգուցե ինչ-որ առումով միշտ կարելի է ել ավելի կատարելագործել։ Անկեղծ ասեմ, իմ տպավորությունը նա է, որ մենք օրենսդրական այս փաթեթում բավարար լավ մշակված եւ հաջողված մեխանիզմ ունենք։ Ի վերջո մենք ճիշտ է հնարավորությունը տալիս ենք մասնավոր հատվածին, բայց լծակը չենք թողնում մեր ձեռքից։ Երբ որ տեսնենք, որ massական նման երևույթ է տեղի ունենում, ի վերջո հանձնաժողովը իրավասու է եւ գաղափարներով հանդես գալու եւ որոշակի է դրանից հետեւություններ անելու հատկապես քանի որ նույնիսկ օրենքով ֆիքսում է որ հանձնաժողովում ներկայացված են նաեւ պետական բյուջեի մուտքերի համար պատասխանատու գերատեսչությունները այսինքն այստեղ այնպես չի որ մենակ ուղղակի զուտ տնտեսության տեսանկյունից չագրգռված լինենք շատ տանք հավաստագրերը եւ դա բերի որոշակի ընդհանուր վիճակի խաթարման մի կարևոր բան է այստեղ հստեյության ձեր առաջարկը ես լիովին համաձայն եմ նմանատիպ մոտեցման հետ բայց մոտեցումը մի քիչ այլ է այստեղ մենք խնդիրը դնում ենք ոչ թե ընդհանուր ոլորտի աջակցությանը այլ նոր սկսվող բիզնեսներ ձևավորելու ճանապարհով հասնել դեպի ընդհանուր ոլորտին, այսինքն մեր խնդիրը ոչ թե այնքան ընդհանուր գործող ընկերությունների բարելավումն է, այլ որպեսզի օգնենք, որպեսզի նորերը ստեղծվեն։ Շեշտադրումը հստակ նոր ընկերություններ ձևավորվելու վրա է։ Այսքանը կարող եմ ասել։ Գարեգ Մինասյան։ Շնորհակալություն պարզաբանումների համար։ Իհարկե, ձեր պարզաբանումները ընդունելի են, Ուղղակի որպես այլընտրանք, միգուցե հարկային բեռը, որը այդ ոլորտում կա, բաժանել բոլորի վրա հավասարապես, ու ասենք թե, չգիտեմ, 5-7 կամ մեկ ուրիշ տոկոս, բայց խուսափել են վարչարությունից, որը ինչքան էլ կատարյալ լինի, ավելի ճիշտ հակառակը, որքան կատարյալ լինի, այնքան կատարյալ ձևով շրջանցելու հնարավորությունները ենթադրում։ Միգուցե սա կբերի ավելի մեծ արդյունավետության և երկրի համար և ոլորտի համար։ Անկեղծ ասած, ես այդքան հակված չեմ այդ մոտեցմանը, ինչի ոլորտում այսօր ներկայումս գործում է 370 ընկերություն մոտավորապես։ Եթե մենք խոսում ենք նմանատիպ մեխանիզմ դնելու մասին, հիմնականում գաղափարը տարեկան ստեղծվող 10-15 նոր ծնվող ընկերությունների փոխարեն ունենալ տարեկան ենթադրենք 30 մոտավորապես նոր ծնվող ընկերություն, 30 կամ մինչև 40 նոր ծնվող ընկերություն։ Այսինքն եղած ընկերությունների քանակը եւ ակնկալվող նոր ծնվող ընկերությունների քանակը համադրելի չէ, որ այդ փոքր չափաբաժնի պատճառով ամբողջը պակասեցնենք։ Եվ ի վերջո այդ դեպքում կխաթարվի հիմնական իմաստը, որպեսզի մենք ինչ որ ձևով ազդակ տանք, որպեսզի նորերը ստեղծվեն։ Եթե ենթադրենք մենք ունենանք 380-ի փոխարեն միգուցե 400 ընկերություն, բայց բոլորը օգտվեն գործող շահութարկից 20% պակաս շահութարկով, մենք ըստ էության այն խնդիրը, ինչ որ դնում ենք այս փաթեթում, չենք լուծի։ Մենք աշխատակիցների քանակը կավելանա, դա տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում ըստ էության այդքան վատ վիճակում չի, որովհետև նույնիսկ ամենավատ մեր տնտեսության համար տարիներին մենք ունեցել ենք միջինը մոտավորապես 20% աճ։ Ես լրիվ ընդունելով, որ դա բավական հաջող լուծում է նաև, ընտրություն ունենալու դեպքում նախապատվությունը կտայի այս առաջարկվող փաթեթին։ Շնորհակալություն։ Ավարտեցիք։